Ողջույն եւ բարի գալուստ իմ ալիք։ Այսօր պատրաստում եմ հոտ-դոգ կամ նեպերշիկը խմորի մեջ։ 250 գրամ գոլ ջրին կամ կաթին ավելացնում ենք 1 ճաշի գթալ շաքարավազ եւ 1 թեյի գթալ խմորիչ։ Խառնում ենք, որից հետո ավելացնում կես բաժակ ալյուր։ Կրկին խառնում ենք եւ եթե վստահ չեք ձեր խմորիչի որակի վրա, այս փուլում թողնում եք խմորիչը ակտիվանա 10 րոպե։ Իսկ եթե վստահ եք ձեր խմորիչի որակի վրա, ապա անցնում եք հաջորդ քայլին, առանց 10 րոպե սպասելու։ Ավելացնում ենք 1 թեյի գթալ աղ եւ այնքան ալյուր, որ ստացվի փափուկ, ձեռքերին չկպչող խմոր, մոտավորապես 400 գրամ։ Նաեւ հաշվի առեք, որ վերջում վրան ավելացնելու ենք 40 գրամ բուսայուղ։ Լավ հունցելուց հետո գնդի տեսք ենք տալիս, փակում սննդային թաղանթով եւ թողնում տաք վայրում 1 ժամ, որպեսզի խմորը հասունանա։ 1 ժամ անց մի քիչ ալյուրի օգնությամբ բացում ենք խմորը մոտավորապես 1 սմ հաստությամբ եւ կտրում երկար շերտեր ըստ նրբերշիկների քանակի։ Ես պատրաստում եմ 12 հատ։ Երկար շերտերը կարճացնում ենք, որպեսզի հոտ-դոգները շատ խմորային չլինեն, որից հետո փաթաթում ենք նրբերշիկը խմորով, վրան քսում 1 դեղնուցի եւ 1 ճաշի գթալ կաթի խառնուրդ, որից հետո տեղափոխում ենք այն 180 աստիճանով տաքացված ջեռոց եւ թխում 30-ից 40 րոպե։ Անչափահեղ ու շատ հեշտ հոտ-դոգները պատրաստ են։ Բարի ախորժակ։